Հարգելի պատգամավորներ, խնդրում ենք զբաղեցնել տեղերը։ Նիստը սկսվում է։ Բարև ձեզ հարգելի գործընկերներ։ Ազգային ժողովի պատգամավորների նախաձեռնությամբ այսօր հրավիրվել է Ազգային ժողովի արտահերթ նիստ, որի օրակարգում մեկ հարց է 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիան դատապարտելու վերաբերյալ Ազգային ժողովի հայտարարության նախագիծը։ Այժմ խնդրում եմ տեղադրել եւ գրանցվել, գրանցում։ Գրանցվել է 110 պատգամավոր քվորում կա, կարող ենք սկսել նիստը, հարգելի գործընկերներ։ Առաջարկում եմ նիստը սկսելուց առաջ 1 րոպե լռությամբ հարգել հայրենիքի պաշտպանության համար ընկած զինվորների հիշատակը։ Հիմնական զեկուցող Ազգային ժողովի նախագահ Արարատ Միրզոյան։ Հարգելի պատգամավորներ, նախ ուզում եմ անպայման ընդգծել, որ հայտարարությունը, որը այժմ ես կներկայացնեմ, հեղինակել են Ազգային ժողովի 3 խմբակցությունների պատգամավորներ, հայտարարությունը շրջանառված է իմ քայլը խմբակցության ղեկավար Տիկին Մակունցի, Բարգավաճ Հայաստան խմբակցության քարտուղար պարոն Աբովյանի եւ Լուսավոր Հայաստան խմբակցության ղեկավար Էդմոն Մարուքյանի ստորագրություններով, բայց կարծում եմ գաղտնիք չի լինի, եթե ասեմ, որ այս հայտարարությունը կարող է ըստ էության համարվել ստորագրված բոլոր պատգամավորների անունից, ես առայժմ միայն կընթերցեմ հայտարարության նախագիծը, տեքստը։ Եվ այսպես Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի հայտարարությունը 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիան դատապարտելու վերաբերյալ։ Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովը խստորեն դատապարտում է Ադրբեջանի Հանրապետության 2020 թվականի սեպտեմբերի 27-ի առավոտյան Արցախի Հանրապետության դեմ սանձազերծած ագրեսիան եւ լայնամասշտաբ զինված հարձակումը, որով կոպտորեն ոտնահարվել է միջազգային վեճերը բացառապես խաղաղ միջոցներով լուծելու սկզբունքը։ Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարության այս հանցավոր գործողությունները, այդ թվում խոշոր տրամաչափի զինատեսակներով խաղաղ բնակավայրերի թիրախավորումը, քաղաքացիական բնակչության եւ օբյեկտների նկատմամբ ոչ ընտրողական հարձակումները, դրանց նախորդած ագրեսիան տավուշում 2020 թվականի հուլիսին, մշտական ռազմատենչ ու հայատյաց հռետորաբանությունը, որոնք նպատակ են հետապնդում հայաթափել Արցախի Հանրապետությունը, մեկ անգամ եւս փաստում են, որ Ադրբեջանի իշխանությունը իրական սպառնալիք է արցախայության գոյությանը, Արցախի եւ Հայաստանի Հանրապետությունների, ամբողջ հայ ժողովրդի, ինչպես նաեւ ողջ տարածաշրջանի անվտանգության համար։ Ուստի հայկական զինված ուժերի ինքնապաշտպանական բոլոր գործողությունները ուղղված են այս վտանգի չեզոքացմանը։ Քաղաքացիական բնակչության, ծերերի, երեխաների, կանանց դեմ ռազմական գործողություններ վարելը արգելված է ոչ միայն միջազգային իրավունքով, այլև բոլոր քաղաքակրթություններում, համաշխարհային բոլոր կրոններում եւ դավանանքներում։ Միջազգային հանրությունը պարտավոր է գործուն քայլեր ձեռնարկել, զսպելու ոչ միայն Ադրբեջանի կողմից ծավալվող ագրեսիան, այլև նրա դաշնակից Թուրքիայի շարունակական նկրտումները, միջամտելու Արցախյան հակամարտությանը, որոնք կհանգեցնեն տարածաշրջանի
ծայրաստիճան ապակայունացմանը, անմիջական սպառնալիք ստեղծելով միջազգային խաղաղությանն ու անվտանգությանը։ Թուրքիայի բացահայտ աջակցությամբ իրականացվող Ադրբեջանի այս արկածախնդրությունը միջազգային իրավունքի կոպտագույն խախտում է, որն անպայմանորեն պետք է արժանանա միջազգային հանրության իրավաքաղաքական գնահատականին։ Մենք պահանջում ենք իրերը իրենց անուններով կոչել, հստակորեն արձանագրել ավտորիտար Ադրբեջանի կողմից ժողովրդավար Արցախի հանրապետության դեմ իրականացվող ագրեսիան, սահմանգծել մարդասիրության և մարդատիացության միջև։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը վերահաստատում է, որ հայկական կողմը մշտապես հավատարիմ է մնացել հակամարտության խաղաղ ճանապարհով կարգավորմանը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության շրջանակներում։ Միևնույն ժամանակ, լինելով Արցախի Հանրապետության անվտանգության երաշխավորը, չի վարանի ձեռնարկել բոլոր անհրաժեշտ միջոցները պաշտպանելու արցախահայերի անվտանգությունը և ինքնորոշման կամ արտահայտությունը։ Հարգելի գործընկերներ, սա էր այն հայտարարությունը, որը առաջարկում եմ ազգային ժողովի կողմից ընդունել միաձայն։ Հարցերի համար հերթագրում։ Մտքերի փոխանակության համար հերթագրում։ Գոր Գևորգյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, արդեն մեկ օրից ավել է ինչ հարևան պետությունը լայնածավալ ռազմական գործողություններ է սկսել, խախտելով բոլոր տեսակի մարդու իրավունքների պաշտպանության շրջանակում գոյություն ունեցող նորմերը։ Ես ուզում եմ մի պարզ իրողություն հնչեցնել այստեղ, որը կարծում եմ նաև կդառնա միջազգային հանրության և նաև միջազգային տարբեր հարթակների կարևոր գրավական։ Մեր ազգի բացառությունը նաև նրանում է, որ յուրաքանչյուր զավակ նաև զինվոր է։ Եվ յուրաքանչյուր զավակ այս ազգի շատ լավ գիտի ինչ բան է հայրենասիրությունը և ինչ բան է հայրենիքի պաշտպանության կարևորագույն առաքելությունը։ Հարգելի գործընկերներ, այն իրողությունը, որը ստեղծվել է տարածաշրջանում և մասնավորապես Ադրբեջանի լայնածավալ ռազմական գործողությունների արդյունքում, ավելի քան երբևէ մեր առջև պահանջ է դնում ևս մեկ անգամ բարձրաձայնել, որ այդ պետությունը որևէ կերպ չի կարող երաշխավորել ոչ Արցախի, ոչ Արցախի ժողովրդի անվտանգությունը։ Այս գործոնները սակարկելի չեն։ Եվ մենք ավելի քան երբևէ ամուր կանգնած ենք մեր դիրքերում, թույլ չենք տալու որևէ կերպ նսեմացվի կամ շահարկվի Արցախի և Արցախի ժողովրդի ինքնորոշման ազատ անկախ ապրելու իրավունքը։ Գլուխ եմ խոնարհում բոլոր այն քաջարի մեր զինվորների առջև, ովքեր մեկ օրից ավել է պաշտպանում են մեր սահմանը։ Եվ կոչ եմ անում միջազգային հանրությանը և բոլոր պատկան մարմիններին գործուն հստակ քայլեր ձեռնարկել այն պետության նկատմամբ, ով թիրախավորում է խաղաղ բնակավայրերը ռմբակոծելու, ով թիրախավորում է խաղաղ կոմունիկացիոն կառույցները ավերելու դավանական իր գործելավոճը։ Շնորհակալություն։ Տաթևիկ Հայրապետյան։ Մինչ Տիկին Հայրապետյանը կմոտենա, հարգելի գործընկերներ և մեզ հետևող հարգելի հայրենակիցներ, տեղեկացնեմ, որ
Եվ երեք եւ այսօր ազգային ժողովի նիստերը ընթանում են սինխրոն on-line անգլերեն եւ ռուսերեն լեզուներով թարգմանություններով, այնպես որ մեր միջազգային գործընկերները կարողանան մանրամասներին տեղեկանալ։ Համեցեք Տիկին Հայրապետյան։ Շնորհակալություն, մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, հարգելի հայրենակիցներ։ Փաստացի արդեն երկրորդ օրն է, որ Ադրբեջանը հերթական ագրեսիան է ձեռնարկել Արցախի ուղղությամբ, սպառնալով Արցախի մեր հայրենակիցների գոյությանը եւ վտանգելով նրանց խաղաղ ապրելու իրավունքը։ Երբ դեռ 90-ականների պատերազմի մասին լսում էի գոյամարտ եզրույթը, հասկանում էի, որ խոսքը գոյության համար մղվող մարտի մասին է։ Այո, կյանքի եւ լինելու համար կռվում մենք ետքայլի տեղ չունենք։ Մենք զիջելու տեղ չունենք։ Մենք ունենք մի անելիք՝ լինել միասնական եւ հաղթել։ Հավերժ փառք ու պատիվ բոլոր այն հայրենակիցներին, որոնք այս կռվում զոհասեղանին դրեցին ամենաթանկը՝ իրենց կյանքը, պարտավորեցնելով մեզ ապրել։ Ցավակցում եմ եւ զորակցությունս եմ հայտնում մեր բոլոր հերոս տղաների, հարազատներին եւ նրանց ընտանիքներին։ Ցանկանում եմ շեշտել, որ իրավիճակը բարդանում է Թուրքիայի կողմից Ադրբեջանին ցուցաբերվող աջակցության պայմաններում։ Այդուհանդերձ մենք հաղթելու ենք մեր միասնական ուժով։ Իսկ մեզ բնաջնջելու փորձերը ամբողջությամբ ձախողվելու են եւ ծանր հետևանքներ ունենալու այդ փորձերը անողների համար։ Իլրումն կցանկանամ շեշտել, որ թեև այս օրերին հարցը լուծվում է ռազմի դաշտում մեր զինվորների սխրագործության եւ քաջության շնորհիվ, բայց կարևոր է այս ընթացքում միջազգային հարթակներում տեղ հասցնել եւ եւս մեկ անգամ ամբողջ աշխարհին ցույց տալ Ադրբեջանին եւ նրան ակտիվորեն աջակցող Թուրքիայի ֆաշիստական էությունը։ Այս առումով ցանկանում եմ կոչով դիմել տարբեր մայրաքաղաքներում գտնվող մեր դեսպաններին եւ դիվանագետներին։ Դուք այսօր կարևոր առաքելություն եք իրականացնում եւ ամրացնում եք հայ զինվորի թիկունքը, ցույց տալիս մեր պայքարի արդարացիությունը, ընդգծում, որ սա Ադրբեջանի կողմից տարվող բնաջնջման քաղաքականություն է։ Սա ցեղասպանի ձեռագիր է եւ պետք է ստանա արժանի գնահատական միջազգային հանրության կողմից։ Ձեր ակտիվ գործունեությունը այս օրերին ոչ պակաս կարևոր է։ Դուք մեր արտաքին ճակատի դիրքապահներն եք եւ մենք էլ ձեզ հետ միասին խորհրդարանական դիվանագիտության մեջ ներգրաված падգամավորներով պետք է հստակ ուղերձ հասցնենք ու ճշտամարտությունը ներկայացնենք այս ագրեսիայի մասին, որը սանձազերծել է քնած հային հերոսացնող երկրի բռնապետ նախագահը ժողովրդավար Արցախի խաղաղ բնակչության եւ քաղաքացիների նկատմամբ։ Հաղթելու ենք, շնորհակալություն։ Սրբոյ Գրիգորյան։ Հարգելի գործընկերներ, սիրելի քաղաքացիներ, Սիսիանի երկու զոհերից մեկը կին է, կրտսեր սերժանտ Հասմիկ Արզումանյան։ Այո, հայ կնոջ համար մշտապես չկա դժվար ու վտանգավոր աշխատանք ու չի լինելու։ Եվ ես ինքս էլ պատրաստ եմ հենց այս պահին մեկնել առաջնագից, բայց ոչ թե ոգևորելու զինվորներին, այլ իրապես կռվելու։ Թվում է կնոջ առաքելությունը խաղաղություն պահպանելն ու պահանջելն է։ Ոչ, մեր դեպքում բոլորս գիտենք, որ խաղաղությունը ոչ մուրում, ոչ էլ պահանջում են, խաղաղությունը պարտադրում են։ Թվում է կնոջ ձեռքը չպիտի գնա դիմացինի վրա կրակելուն, բայց ոչ, հայկինը իր տունը, ընտանիքը, երեխաներին պաշտպանելու համար հաճախ է զենք վերցնում եւ շատ դիպուկ է կրակում։ Ես կոչ եմ անում հայ կանանց, հայ մայրերին, հիմա առավել քան երբևէ ամուր լինել, որովհետև այո, մեր ճակատագիրն է մեր հեզությանն ու բարությանը զուգահեռել քաջությունը, սառնասրտությունը։ Մենք պետք է շարունակենք մեր երկրի պաշտպանության գործը կիսել մեր տղամարդկանց հետ, այլ ճանապարհ ուղղակի չունենք։ Ոսոխը նույնն է, որին միշտ բոլոր ժամանակներում շրջանցել է քաղաքակրթությունը ու շարունակելու է շրջանցել։ Հայաստանը վերամբարձ կռունկով չի տեղափոխվելու որևէ տեղ, մեր հարևանները չեն փոխվելու։ Մենք պետք է սա մշտապես գիտակցենք ու ազատամարտերի հետ զուգահեռ տնտեսապես հզորացնենք մեր երկիրը, որովհետև այո, աշխարհը փոխվում է եւ մենք այս հաղթանակից հետո ուժով պիտի պարտադրենք հարևաններին հեռու մնալ Հայաստանի ու Արցախի սահմաններից։ Շատ անելիք ունենք կանայքս։ Մենք չպետք է գլխիկոր կանգնենք սևազգեստ մայրերի կողքին ու խղճահարություն տածենք։
Մենք պետք է առավել քաջ լինենք հենց այս շրջափուլում մեր պատմության։ Հարգելի գերագույն հրամանատար, խնդրում եմ հաշվի առեք խնդրանքս, զորակոչեք ինձ հենց առաջին վայրկյանին, երբ իմ կարիքը լինի, եթե դա հենց այս պահն է, ուրեմն հենց այս պահին։ Զորակոչեք որպես փառանձեմ թագուհու հետևորդի, որպես այն հայ քաղաքացու, ով ճակատագրի բերումով երկրին զավակ չի տվել, ու անչափելի պարտք ունի ու պարտականություններ այս երկրի հանդեպ։ Ավելի քան վստահ եմ, որ ազատամարտիկ հայրս հիմա ժպտում է երկնքից, ժպտում են նաև մյուս ազատամարտիկները, կեցցե Հայաստանի Հանրապետությունը, կեցցե Արցախ աշխարհը ու հաղթելու ենք։ Կնյազ Հասանով։ Մեծարգո պարոն նախագահ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտենք դեռևս հուլիս ամսի 12-ին, երբ ադրբեջանական բանակը լայնածավալ դիվերսիա կատարեց Հայաստանի պետական սահմանի վրա եւ այսօր էլ լայնածավալ պատերազմ է սկսել Ղարաբաղի սահմանի ամբողջ երկայնքով։ Հենց առաջին օրվանից թուրքական իշխանությունը տարածեց մի հայտարարություն, որ ինքը զորակցում է Ադրբեջանին եւ միշտ կանգնելու է նրա կողքին։ Թուրքական իշխանությունները նույն ձևով ամեն օր բացահայտ կերպով հայտարարում են, որ պետք է ոչնչացնել քրդական բոլոր կուսակցություններին եւ քուրդ ժողովրդին։ Եվ այսօր ամեն օր ցեղասպանություն է կատարում մեր ժողովրդի նկատմամբ։ Դեռևս 2 օր առաջ Թուրքիայի դատախազությունը քրդական ժողովուրդների դեմոկրատական կուսակցության 82 անդամների ձերբակալեց պատգամավորներին, քաղաքապետերին, ինչպես նաև Ղարսի քաղաքապետին, եւ պատճառաբանելով, որ նրանք 6 տարի առաջ Սիրիայի Քոբանի քաղաքի սահմանում, երբ որ կոտորում էին այնտեղի քուրդ ժողովրդին, նրանք իրենց զորակցություն են հայտնել եւ դրա համար նրանք այսօր ձերբակալվում են։ Մենք դատապարտում ենք թուրքական իշխանությունների եւ Ադրբեջանի այս դիվերսիան եւ միաժամանակ մեր աջակցությունն ու զորակցություն ենք հայտնում հայ ժողովրդին եւ միշտ կանգնելու ենք նրա կողքին։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ թուրքական իշխանությունները բացահայտ ցեղասպանություն են կատարում քուրդ ժողովրդի նկատմամբ եւ 100 տարի առաջ այդ նույն ցեղասպանությունը կատարեցին հայ ժողովրդի նկատմամբ, ես կոչ եմ անում Թուրքիայի, Սիրիայի, Իրաքի իմ քուրդ հայրենակիցներին, որպեսզի սատար կանգնեն եւ իրենց զորակցությունը հայտնեն հայ ժողովրդին դեմն առնելու թուրքական եւ ադրբեջանական իշխանությունների այս հեռահար բոլոր նպատակները մեր ժողովրդի նկատմամբ։ Շնորհակալություն։ Շնորհակալություն պարոն Հասանով, հաջորդ ելույթը Վիկտոր Ենգիբարյան։ Մեծարգո նախագահ, հարգարժան գործընկերներ, տիկնայք եւ պարոնայք, այսօրվա պատերազմը սկիզբ է առել դեռևս 19-րդ դարի վերջերին, սա ծրագրավորված պետական մակարդակով կազմակերպված ցեղասպանության շարունակության անփառունակ փորձ է։ Սա հայկական էթնոսը բնաջնջելու փորձ է, սա մեր տեսակը ցեղասպանելու եւ մեր պատմական հայրենիքը զավթելու փորձ է։ Սա մեզ համար նորություն չէ եւ ասածս հաստատում է հարևան բռնապետության ղեկավար Իլհամ Ալիևի ռազմատենչ ռետորաբանությունը եւ ասածս հաստատում է թուրքական իշխանությունների ռազմատենչ եւ հակամարտկային հայտարարությունները։ Սա արշավ է ընդդեմ մեր քաղաքակրթության, մեր ինքնության, մեր եկեղեցիների, մեր դպրոցների, սա արշավ է ընդդեմ մարդկության եւ
այդ արշավը սկիզբ առնելու պահից 100 տարի անց մենք թույլ չտվեցինք, որ այդ արշավը հասնի հաջողության։ Մենք թույլ չտվեցինք, որ այդ արշավը հասնի հաջողության Լեռնային Ղարաբաղում։ Չնայած որ այդ փորձերը եղան Ադրբեջանի տարածքում, Բաքվում, Սումգայիթում, բայց հայ ժողովուրդը միավորվեց Արցախի շուրջ եւ կատարեց մարդկության առաջ հումանիտար առաքելություն, փրկելով իր մասի մարդկության մի մասի կյանքը ու ճակատագրերը, թույլ չտալով, որ տեղի ունենա եւս մեկ ցեղասպանություն, թույլ չտալով, որ կործանվի եւս մեկ քաղաքակրթություն, որը մարդկային քաղաքակրթության հարուստ եւ անբաժանելի մասն է։ Սա է պատճառը, որ ես կարծում եմ, որ իրականում վերջին 30 տարիների ընթացքում հայ ժողովրդի կողմից գործածը սխրանք է, հերոսություն եւ մարդկությունը պետք է ճանաչի այդ հերոսությունը եւ համարի, որ հայ ժողովուրդը մատուցել է ծառայություն ոչ միայն ինքը իրեն փրկելով, այլ փրկելով մարդկության կարևորագույն մասերից մեկը։ Այս իմաստով ես կարծում եմ, որ միջազգային հանրությունը պետք է միանա Արցախի ինքնորոշմանը, միջազգային հանրությունը պետք է գնահատի ինքնորոշումը փրկության կոնտեքստում եւ մեզ համար չափազանց կարեւոր է մեր գործընկերների տեսակետը այս առումով։ Այո, մենք աշխարհում մենակ չենք, մենք ունենք բազմաթիվ բարեկամ պետություններ, մենք ստանում ենք զորակցության բազմաթիվ նամակներ, սիրելի հայրենակիցներ, բայց այս պահին պետք է հասկանանք, մեր հույսը մենք ենք, մեր հույսը մեր հարկատուն է, մեր հույսը մեր քաղաքացին է, մեր ձեռնարկատերն է, մեր գյուղացին է եւ իհարկե եւ ամենակարևորը մեր զինվորականները ու գեներալները։ Փառք Հայոց բանակին։ Անի Սամսոնյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, ուզում եմ հրապարակային դիմեմ օտարերկրյա պետություններում Հայաստանի Հանրապետության դիվանագիտական ներկայացուցչություններին եւ ասել հետեւյալը. Մեզ անհրաժեշտ են հաջողություններ ոչ միայն ռազմական գործողություններում, այլ նաեւ դիվանագիտական եւ տեղեկատվական գործողություններում։ Դատելով եւ ծանոթանալով միջազգային մամուլի լուսաբանումներին, ես կարծում եմ, որ անհրաժեշտ է կրկնապատկել այդ ջանքերը միջազգային հանրությանը հասցնելու ոչ միայն մեր մարտական հաջողությունները, այլ նաև Ադրբեջանի պատերազմական հանցագործությունները եւ Թուրքիայի ագրեսիվ միջամտությունը։ Ես որպես ԵԱԿ խորհրդարանական վեաժողովի հայաստանյան պատվիրակ փորձել եմ իմ գործընկերներին իմ կապերով տեղեկացնել իրադարձությունների եւ Ադրբեջանի սանձազերծած ագրեսիայի մասին, բայց միևնույն ժամանակ նորից եմ կրկնում, անհրաժեշտ է որպեսզի կրկնապատկել ջանքերը, տեղեկատվությունը ճշգրիտ, թիրախային եւ արդյունավետ հասցնելու համար։ Ճակատում կռվող մեր հայրենիներին մաղթում եմ խիզախություն, մեզ բոլորիս թիկունքում աշխատելու համար միասնականություն եւ մեծ աշխատանք, որպեսզի մենք իսկապես կարողանանք արժանանալ նրան, ինչին որ արժանի ենք։ Հերիք եղավ, հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Սոսավետիսյան։ Հարգարժան ազգային ժողովի նախագահ, հարգելի պատգամավորներ, Հայաստանի Հանրապետության ժողովուրդ, Արցախի Հանրապետության ժողովուրդ, այսօր մենք ազգային ժողովում հատուկ նիստով ընդունելու ենք մի հայտարարություն, որն էլի ուղղված է լինելու միջազգային հանրությանը։ Միջազգային հանրության համար հստակ ուզում եմ կարձանագրենք հետևյալը. երբ որ կոնկրետ Ադրբեջանի ցեղասպանական գործողությունների նկատմամբ չի լինում թիրախավորված քննադատություն եւ քայլեր, դրա հետևանքը այս ագրեսիան է։ Ուզում եմ հստակ նշել, որ միջազգային բոլոր կոնվենցիաների, հատկապես մարդասիրական իրավունքի տեսանկյունից խախտված նորմերով թիրախավորում են քաղաքացիական բնակչությունը։ Չգիտեմ, սրանից ավել ինչ է հարկավոր, որպեսզի միջազգային հանրությունը կամ միջազգային հանրություն կոչվածը կարողանա արձագանքի։ Մենք իրապես աշխատելու ենք բոլոր դիվանագիտական ուղղություններով, որպեսզի մեր միջազգային գործընկերները հասկանան իրավիճակը, բայց այստեղ ամենաէականը մեր զինված ուժերի կողքին
նեցուկ լինելն է եւ ճիշտ ինֆորմացիոն հոսքերը կարգավորելը, որովհետեւ այս պատերազմը ըստ էության կարճ չի տևելու, այս պատերազմը բավականին կործանարար է եւ պետք է կարողանանք միահամուռ լինել եւ ամեն օր կանգնել մեր զինված ուժերի կողքին։ Միայն այս պարագայում հնարավոր կլինի խոսել միջազգային հանրության հետ, միայն այս պարագայում հնարավոր կլինի հաղթանակը գրանցել։ Ես վստահ եմ, որ աշխարհի բոլոր ցեկերում կամ գոնե կարևոր կենտրոններում տեղեկություններ սպրդել են հնարավոր ադրբեջանական ագրեսիայի նախապատրաստման մասին։ Դրա մասին եղել են տեղեկություններ ու ուշադիր հետևողը դա կնկատեր։ Վստահ եմ նաև, որ միջազգային հանրության որոշ կետերում դրա մասին իմացել են։ Հիմա հարցը այն է, որ ինչ որ ելքի են սպասում։ Ու ուզում եմ վստահեցնել, որ այդ ելքը լինելու է հաղթական եւ ամրագրվելու է բոլոր հնարավոր առումներով։ Շնորհակալություն։ Արման Աբովյան։ Հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն, այս ելույթով ուզում եմ դիմեմ Ադրբեջանում բնակվող ազգային փոքրամասնություններին, թալիշներին, ցախուրներին, թաթերին, լազգիններին, ավարցիներին։ Սա ձեր պատերազմը չէ։ Պարզապես բացեք եւ նայեք այն զոհերի անուն ազգանունները, որոնք արդեն իսկ կան։ Հիմնականում դուք եք, հիմնականում ձեր ազգության ներկայացուցիչներն են։ Հարց տվեք ձեզ, ինչի համար Ալիևյան ֆաշիստական ռեժիմը առաջնագիծ է նետում հենց ձեզ, բնիկներին, որոնց հետ մենք 100 ամնակներ կողք կողքի ապրել ենք։ Թույլ մի տվեք ոչ մի դեպքում, որ ադրբեջանական եւ թուրքական ֆաշիզմը օգտագործի ձեր եւ ձեր երեխաների կյանքերը իրենց մարդակերական քաղաքականության առաջ տանելու համար։ Փախցրեք ձեր երեխաներին, պահեք, դուրս հանեք Ադրբեջանից, սաբոտաժ արեք Ալիևյան հանցավոր վարչակազմի բոլոր հրահանգները։ Կրկին անգամ, սա ձեր պատերազմը չէ։ Ձեզ ուղարկում եմ ոչնչացման Ղարաբաղի հայկական լեռներում։ Բայց մի բան էլ զգուշացնեմ, կապ չունի, ով ուզում է լինի, զինված ոտը դրեց Արցախ կամ Հայաստան, միանշանակ ոչնչացվելու է։ Կոչ եմ անում, փրկեք ձեր երեխաների կյանքը, փախցրեք։ Մի բան էլ հիշեցնեմ, մի հատ ձեզ հարց տվեք, ինչի համար այսօր Ադրբեջանում արգելվել են քաղաքացիական թռիչքները, որ թույլ չտան, որ դուք հանկարծ խուսափեք այն փորձերից, որ ձեզ ուզում են դարձնեն հանցակից, բոլոր այն հանցագործություններին, որոնք այս օրը կատարվում են։ Փառք հայոց բանակին։ Վահեն Ֆիաջան։ Հարգելի գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, Ադրբեջանի կողմից սանձազերծված պատերազմական եւ ռազմական գործողությունները միանշանակ քաղաքակիրթ աշխարհի կողմից պետք է գնահատականների եւ զսպող գործողությունների արժանանան։ Այսօրեական, եթե առաջնահերթությունների բաժանենք, պետք է 3 հիմնարար սկզբունքներ առանձնացնեմ, որտեղ մենք լայնածավալ գործառույթներ պետք է իրականացնենք։ Առաջին հերթին ռազմական դիմադրության եւ դրանից բխող մնացած բոլոր գործողությունները ներքին միասնության եւ միջազգային հանրության մոտ կարծիք ձևավորելու եւ իրականությունը ներկայացնելու առումով հստակ պետք է կարողանանք փաստերով ներկայացնել քաղաքակիրթ աշխարհին ինչպիսի գործողություններ են տեղի ունենում։ Որպես խորհրդարանականներ, ազգային ժողովի падգամավորներ, անկախ քաղաքական հայացքներից
անկախ խմբակցության պատկանելություններից մենք արդեն իսկ գրություններ ուղարկել ենք մեր գործընկերներին բարեկամական խմբերի շրջանակներում, խորհրդարանական կազմակերպությունների միջխորհրդարանական վեաժողովների մակարդակով եւ հեռախոսազրույցներ ենք ունեցել եւ արդեն իսկ հասկանում ենք, որ շուտով կհնչեն նաեւ պատասխանները, բայց զսպող քայլերի համար անհամեմատ ավելի մեծ ջանքեր են պետք գործադրել։ Թուրքիայի միասնական Ադրբեջանի հետ սանձազերծած այս լայնամասշտաբ սադրիչ գործողությունները որպես փաստ պետք է միջազգային հանրությունն էլ իմանա, որ դեռևս պատերազմը րոպեներ մեկնարկելու պարագայում արդեն իսկ թուրքական հաբեր հեռուստաընկերությունով լրագրողները ներկայացնում էին միջազգային հանրությանը, որ հայկական կողմը պատերազմ է սանձազերծել։ Սրանք փաստեր են կոնկրետ, որոնք որ պետք է մենք ներկայացնենք հանրությանը։ Այո, եկել է ժամանակը, որ մենք փողոքնության գործողություններ իրականացնենք։ Դա կլինի ռազմաքաղաքական դաշինքի սկզբնական փուլում, հետագայում նաև ըստ անհրաժեշտության, այո, Արցախի դե ֆակտո հանրապետության ճանաչման իր բոլոր ելևէջներով եւ պատասխանատվությունից բխելով։ Սիրելի հայրենակիցներ, մեր թիմի ղեկավարի գլխավորությամբ մենք մշտապես կարևորել ենք պետականության անսասանությունը, մեր ժողովրդի բարեկեցությունը, զինծառայողների հոգու անկոտրուն լինելը եւ այսօրեական էլ պատրաստ ենք դա գործով ապացուցելու։ Հայաստան, Արցախ, Սփյուռք պետք է լինենք առավել քան միասնական, պետք է գործենք կազմակերպված, որպեսզի տոնենք մշտական արդեն իսկ մեր ժողովրդի կողմից որդեգրած հաղթանակները։ Այո, հաղթելու ենք։ Համազգաս Դանիելյան։ Ազգային ժողովի հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, համաքաղաքացիներ, հայրենակիցներ։ Ադրբեջանի կողմից սանձազերծած արկածախնդրությունը կարծես թե միտում ունի վերածվելու մեզ համար 21-րդ դարի սարդարապատի։ Ինչպես որ 20-րդ դարում 18 թվականի մայիսին հայ ազգի առջև դրված էր հարց ապացուցելու իր գոյության իրավունքը, այդպես էլ այսօր մեր թշնամիները ստիպում են մեզ հերթական անգամ այդ հարցին պատասխան տալ։ Եվ այդ հարցի պատասխանը պետք է լինի շատ հուժկու։ Սարդարապատի շնորհիվ էր, որ մենք ունեցանք պետականություն։ Մի բան, որի մասին երազել են մեր նախնիների բազմաթիվ սերունդներ։ Սակայն տարբերությունն այն է, որ այսօր մենք ունենք պետականություն, եւ դա մեր ազգի կարևորագույն ձեռքբերումն է։ Եվ պետականությունը նշանակում է կազմակերպվածության մեկ այլ մակարդակ։ Հետևաբար, ես նաև խնդրում եմ իմ բոլոր հայրենակիցներին, հասկանալով պահի լրջությունը եւ կարևորությունը, համախմբվել այդ պետականության շուրջ։ Յուրաքանչյուրը իր գործի վրա, իր ամենօրյա վարքով, նույն համավարակի կանոններին հետևելով, անձնական նախաձեռնությունները համակարգելով, կազմակերպված ձևով հակահարված ենք տալու մեր դիմաց կանգնած բռնապետի արկածախնդրությանը ու միակ նպատակը ոչ թե Արցախին տիրանալն է, այլ իր կաշին փրկելը։ Շնորհակալություն։ Վլադիմիր Վարդանյան։ Ազգային ժողովի հարգարժան նախագահություն, հարգելի գործընկերներ, այս տարի մենք նշում ենք Միավորված ազգերի կազմակերպության ստեղծման 75-րդ տարեդարձը։ Ինչի համար էր ստեղծվել ՄԱԿ-ի կառույցը։ Մի քանի նպատակների համար։ Առաջինը, Միավորված ազգերի կանոնադրությունը արգելեց ուժի եւ ուժի կիրառման ցանկացած սպառնալիքի կիրառումը որպես այդպեսին։ Երկրորդ, Միավորված ազգերի կազմակերպությունը արգելեց ուժի կիրառման որևիցե տեսակի կիրառումը եւ արձանագրեց, որ բոլոր վեճերը պետք է լուծվեն բացառապես խաղաղ միջոցներով։ Երրորդ, Միավորված ազգերի կազմակերպությունը ամրագրեց, որ
բոլոր մեծ եւ փոքր ժողովուրդները իրավահավասար են եւ ինքնորոշվելու իրավունք ունեն։ Որպես առավաճայ սկզբունքների ամրագրեցին այն չափանիշները, որով պետությունը կարող է դառնա Միավորված ազգերի կազմակերպության անդամ։ ՄԱԿ-ի կանոնադրության 4-րդ հոդվածը ասում է. Միավորված ազգերի կազմակերպության անդամ կարող է դառնալ ցանկացած պետություն, որը խաղաղասեր է, ունակ է ստանձնել այս կանոնադրությամբ ստանձնած պարտավորությունները, ունակ է կատարել դրանք եւ ցանկանում է կատարել դրանք։ Հարգելի գործընկերներ, այսօր հանձինս Թուրքիայի եւ Ադրբեջանի մենք ունենք երկու պետություն, որոնք խաղաղասեր չեն, որոնք ունակ չեն կատարել իրենց ստանձնած պարտավորությունները եւ ինչն ամենավտանգավորն է, չեն ցանկանում կատարել դրանք։ Թուրքիայի եւ Ադրբեջանի ներկայիս քաղաքականությունը ուղղակի սպառնալիք է միջազգային խաղաղության եւ անվտանգության համար։ Ես չեմ կարող այս ամբիոնից չանդրադառնամ այն հանցագործություններին, այն ռազմական հանցագործություններին, այն պատերազմական հանցագործություններին, որոնք տեղի են ունենում այսօր ադրբեջանական ագրեսիայի հետևանքով։ Հիշեցնեմ, որ պատերազմական հանցագործությունները չունեն վաղեմության ժամկետ։ Այն անձինք, ովքեր կատարել են նման հանցագործություններ, մշտապես դատապարտվելու են եւ դատապարտվելու են ոչ միայն Հայաստանում, այլ ցանկացած այլ քաղաքակիրթ երկրում։ Ես այստեղ պարտավոր եմ հիշատակել Նյուրնբերգյան դատարանում ԱՄՆ կողմից ներկայացված մեղադրող դատախազ Բենջամին Ֆերենցի բառերը, որին դատական նիստում ասեցին. գիտեք, նացիստական այն հանցագործը, որի մեղադրանք պետք է ներկայացնենք այսօր, ծանր հիվանդ է, նա չի կարող գալ։ Եվ նա պատասխանեց. եթե նա ունակ է լսելու, եթե նա ունակ է շնչելու, ես նրան մեղադրանք եմ ներկայացնելու։ Բենջամին Ֆերենցը այս տարի նշում է իր 100-րդ տարելիցը։ Ես ուզում եմ դիմակս հանեմ այս արտահայտությունը ասելիս, որովհետև ես ուզում եմ, որ ինձ լսեն տենալով իմ դեմքը։ Հիշեք, երբ էլ լինի, որտեղ էլ լինի, ինչպես լինի, նոր Բենջամին Ֆերենցները գալու են ձեր հետևից։ Ցանկացած պատերազմական հանցագործություն ստանալու է իր արժանի պատասխանը։ Չկա այլ տարբերակ, չկա այլ լուծում։ Սա է պայքարը մարդասիրության եւ մարդատիացության միջև։ Շնորհակալություն։ Միքայել Մելքումյան։ Հարգելի գործընկերներ, ես ուզում եմ հայտարարության տեքստի հետ կապված մի առաջարկ անել 4-րդ պարբերությունում, երբ որ մենք դիմում ենք միջազգային հանրությանը, որ նա պետք է խստորեն դատապարտի Ադրբեջանի ագրեսիան, նաև Թուրքիայի մեծածավալ օժանդակության, այսպես բառացի չեմ ասում, ես առաջարկում եմ, եւ դա ոչ միտեղ չի երևում հայտարարության տեքստում, իսկ ինչու չենք դիմում մենք մեր ռազմավարական գործընկերներին։ Ոչ միտեղ չի երևում, մենք ունենք ռազմավարական գործընկեր։ Եվ որ հիշատակվում է Թուրքիան, Ադրբեջանի հետ, մենք որտեղ է մեր ռազմավարական գործընկերությունը եւ ինչու չդիմենք, որպեսզի այս կոնտեքստում, այստեղ մեր գործընկերներից ճիշտ նշվեց, որ անընդհատ միջազգային հարթակներում մենք ուրեմն պահանջելու ենք եւ պահանջում ենք եւ դա մշտական է, որպեսզի այս գործընթացներին տրվի քաղաքական եւ իրավական խիստ գնահատական։ Իրավական եւ քաղաքական գնահատական եւ հիմա ժամանակն է դա հնչեցնում են ասենք առանձին падգամավորները, միջազգային պատվիրակությունների անդամները եւ այլն, բայց արդյոք ժամանակը չի, որ մենք կոնկրետ նաեւ մեր ռազմավարական գործընկերներին դիմենք, որպեսզի նրանք նույնպես արձագանքեն այն գնահատականը, որ մենք ենթադրում ենք, այո, չէ, դիմենք, որովհետեւ առանձին խոսակցություն է համանախագահների հետ կապված հարցը, որտեղ երբ որ մենք ասում ենք, որ Արցախի ճանաչման գործընթաց պետք է սկսենք ռազմաքաղաքական դաշինք եւ այլն, պետք է իմանանք այն բալանսը, որտեղ համանախագահների ինստիտուտի գործունեությունը եւ այդ ճանաչման գործընթացը խիստ հակադրության մեջ իրար հետ չեն մտնում։ Այսինքն ինչ որ մի ժամանակ գալու է, չէ՞ դա։ Ի վերջո այդ լուծումը պետք է մի ժամանակ գա եւ այդ լուծման ժամանակ մենք անպայման չի, որ անպայման այն կացրատիպերը, որ կան այդ համանախագահների ինստիտուտի կոնտեքստում, տենց էլ մնա եւս 50 տարի։ Դրա համար իմ ուրեմն առաջարկությունն է, որ այդ կոչը ուղղված միջազգային հանրությանը շատ լավ է, բայց նաև մենք ունենք ռազմավարական գործընկերներ, որոնց հետ փոխադարձ պարտավորություններ ունենք։ Մխիթար Հայրապետյան։
ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ։ Որպես Հայաստանի Հանրապետության Սփյուռքի երկրորդ նախարար եւ ազգային ժողովի Սփյուռքի հարցերի մշտական հանձնաժողովի գործող նախագահ, կոչով ցանկանում եմ դիմել Սփյուռքի մեր հայրենակիցներին։ Արդեն որևէ մեկի համար գաղտնիք չէ, որ մենք միայնակ դիմակայում ենք երկու երկրների բանակներին։ Հետևաբար հարց է առաջանում, թե որն է լինելու այս պատերազմում, սրբազան այս կռվում հաղթանակ տանելու գրավականը։ Կարծում եմ 10 միլիոն հայ մարդու համահայկական, համատարած մասնակցայնությունը այս պատերազմին։ Սիրելի հայրենակիցներ, անկախ այն հանգամանքից աշխարհի որ երկրում եք, որ ծայրում եք ապրում, անկախ այն հանգամանքից ազգանվան ձեր վերջին 3 տարերը յանեն թե ոչ, եթե դուք ձեզ համարում եք հայ մարդ, ապա պետք է ձեզնից յուրաքանչյուրը լինի առաջնորդ այս պատերազմում։ Սիրելի հայրենակիցներ, եթե մտադիր եք գալ Հայաստան, կանգնել զինվորի կողքին, լինել թիկունքում, ապա գտեք ճանապարհ եւ եկեք։ Մենք ձեր կարիքը ունենք։ Եթե ինչ-ինչ պատճառներով ցանկանում եք մնալ ձեր բնակության վայրերում, բայց մասնակիցը լինել այս պատերազմի, ապա տեղերում ձեր երկրներում կարող եք լինել առաջնորդը այս պատերազմի։ Եթե մտադիր եք նյութական օժանդակություն ուղարկել, ապա կարող եք օգտագործել Հայաստան համահայկական հիմնադրամի հաշվեհամարը։ Եթե ուզում եք աշխարհին ներկայացնել իրողությունը եւ ճշմարտությունը, համոզելու, որ մեր պայքարը ու կռիվը ազնիվ է եւ արդար եւ ճշմարիտ, ապա լծվեք այդ գործին։ 10 միլիոն հայ մարդու ամենօրյա օրակարգում պետք է լինի այս պատերազմը։ Մենք որպես համաշխարհային ազգ պետք է հստակ գիտակցենք, որ սա բոլորովին այլ տեսակի պատերազմ է, բոլորովին այլ տեսակի թշնամու դեմ։ Հետևաբար հաղթելու միակ ճանապարհը եւ միակ գրավականը, ինչպես ասում են, ով հայ ժողովուրդ, քո միակ փրկությունը քո հավաքական ուժի մեջ է։ Եվ ուրեմն կոչ եմ անում համահայկական մեր ներուժին համախմբվել, դառնալ միասնական մեկ սրբազան նպատակի շուրջ։ Այն է վերջնական հաղթանակի հասցնել այն սրբազան գործը, որ մեր ավագ սերունդը տվել է մեզ, պատվիրակել է մեզ։ Շնորհակալ եմ ուշադրության համար։ Հարգելի գործընկերներ, մի քանի ելույթ հետո մենք քվեարկություն ենք ունենալու, այժմ ելույթի հերթը Տիկին Սոֆիա Հովսեփյանինն է։ Շնորհակալություն, թույլ տվեք խոսքը շնորհակալությամբ սկսեմ, ուզում եմ շնորհակալություն հայտնեմ հայոց բանակին եւ այն զինվորներին, ովքեր արդեն 2 օր էլ կենաց մահու պայքար են մղում մեր երկրի սահմանները ամուր պահելու համար։ Այո, Արցախցին եւ Արցախը ունի ինքնորոշման իրավունք եւ մենք այդ ինքնորոշման իրավունքին տեր ենք։ Բավական է մենք հույսներս տնենք միջազգային կառույցների վրա, որովհետև մեզ արդեն պատմությունը տվել է ապացույց, որ թղթե շերեփով հարիսա ուտելը առնարդյունավետ է։ Իսկ մեր զինվորը այսօր ապացուցում է, որ մենք երկաթե շերեփով մեր երկիրը ամուր ենք պահում։ Աշխարհին ուզում եմ կոչով դիմել, որ արդեն երկրորդ անգամ պարտվում է Թուրքիային։ Մեկը 2015 թվականն էր, երբ որ տեսավ, թե ինչպես մի ողջ ժողովուրդ ցեղասպանության ենթարկվեց, մեկը այսօր է եւ տարիներ շարունակ պարբերաբար, հենց այսօր նույնպես կծկտուր ելույթներով ուղակի դատապարտող, բայց սա շատ քիչ է։ Սթափվիր աշխարհ, որովհետեւ դու պարտվում ես Թուրքիային եւ Ադրբեջանին եւ պետք է կոնկրետ գործուն քայլեր անել։ Սա լուրջ խնդիր է եւ միայն ուղակի տեքստերով որևէ բանի մենք չենք հասնելու։ Սա բոլորիս մարտահրավերն է եւ պետք է բոլորով մենք լուծենք։ Եթե բարեկամական խումբ, ապա բարեկամությունը միայն խոսքով չի, այլ գործով է։ Եթե որոշում, ապա մենք որոշել ենք, մենք պետք է հաղթենք։ Եվ անկախ ամեն ինչից, ինչ էլ աշխարհը որոշի, միևնույն է հայ զինվորը կանգնած է իր սահմանին,
հայ ժողովուրդը կանգնած է հայ զինվորի թիկունքին եւ մենք հաղթելու ենք։ Արման Բաբաջանյան։ Հարգարժան ազգային ժողովի նախագահ, գործընկերներ, սիրելի հայրենակիցներ, ցավոք աշխարհում քաղաքականությամբ զբաղվողների աչքերն ու ականջները մնում են փակ։ Անկախ նրանից ինչ են լսում ու ինչ են տեսնում, նրանք ակնհայտ է մեկ բան։ Այս պատերազմը քաղաքակրթական եւ արժեբանական պատերազմ է, որը մենք մղում ենք նաեւ նրանց փոխարեն, ովքեր հարկի, անհարկի հանդես են գալիս այդ արժեքների պաշտպանության դիրքերից։ Քաղաքականությունն իհարկե ունի կանոններ, գրված ու չգրված, նորմեր, արարողակարգային բառապաշար, բայց պատերազմը զրոյացնում է այդ բոլոր նորմերն ու քաղաքավարական արտահայտությունները եւ մեզ մշտապես այդ նորմերին հետևողների ստիպում է իրերն իրապես ու ըստամենայնի կոչել իրենց անուններով։ Իսկ այդ դեպքում իրերը ոչ թե ըստ քաղաքական քաղաքավարության, այլ ըստ էության կոչելու դեպքում մենք ստիպված ենք արձանագրել, որ ինչպես մեր ռազմավարական դաշնակիցները, այնպես էլ մեզ մարդու իրավունքների ու ազատությունների մասին ճառեր կարդացողները թքած ունեն, ինչպես մեր ռազմավարական շահերի, այնպես էլ մարդու իրավունքների, մարդու ամենաաստվածային կյանքի իրավունքի բռնաբարման իրողությունների վրա։ Ու մինչ աշխարհի տարբեր մայրաքաղաքներում գրվում են դատապարտող դատարկ հայտարարությունները, այդ նույն պահին զոհվում են մեր զինվորներն ու խաղաղ բնակիչները։ Զոհվում են ոչ միայն ադրբեջանական հրետակոծությունների, այլև հավասարության նշան դնելու միջոցով այդ հրետակոծության իրավունքը լեգիտիմացնող հայտարարությունների պատճառով։ Եվ եթե Ադրբեջանն իր մարդասպանությունը լեգիտիմացնում է տարբեր մայրաքաղաքներից ստացվող այդ թղթի կտորներով, մենք Արցախը ու Հայաստանը պատերազմում պաշտպանվելու մեր իրավունքը ձեռք ենք բերել մեր զինվորների ու խաղաղ բնակիչների կյանքի գնով։ Մենք իրացնելու ենք մեր այդ անոտարելի իրավունքը, իրացնելու ենք անկախ նրանից, թե ինչ են պայմանավորվում աշխարհաքաղաքականության խոհանոցի մասնակիցները։ Մեզ պարտադրված պատերազմում հաղթելու իրավունքի վրա այլևս պետք է կառուցվի մեր քաղաքականությունն ու ամբողջ գործիքակազմը հարաբերությունների աշխարհի հետ։ Այն աշխարհի, որը հանուն աշխարհաքաղաքական կոնյունկտուրայի պատրաստ է լեգիտիմացնել մարդասպանությունը։ Քաղաքականությունը իհարկե ունի կանոններ, գրված ու չգրված նորմեր, արարողակարգային բառապաշար, բայց պատերազմը ստիպում է վերանայել դրանք ու իրերը կոչել իրենց անուններով։ Մեզ պարտադրված պատերազմում մենք հաղթելու ենք, բայց հաղթելու է նաև ճշմարտությունը, հաղթելու է աշխարհաքաղաքական երեսպաշտությանն ու երկակի ստանդարտներին։ Հայկական բանակը հենց այս պահին կռվում է այլևս միայն ճշմարտության վրա աշխարհի հետ քաղաքականություն վարելու մեր իրավունքը։ Փառք հայոց բանակին, Աստված պահապան Արցախին եւ Հայաստանին։ Թագուհի Թովմասյան։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ, հարգելի նախագահություն։ Ես երկար մտածեցի խոսեմ թե ոչ, քանի որ պատերազմը ինձ համար, պատերազմի մասին խոսելը ինձ համար կրկնակի դաժան է։ Իմ մանկությունն անցել է պատերազմական տարիներին, արկերի պայթյունների, ռմբակոծությունների ձայների ու կրակոցների ձայների տակ։ Ես ադրբեջանական վայրագությունները տեսել եմ դեռ դպրոցական տարիներին ու չեմ կարող առանց էմոցիաների խոսել այդ մասին եւ չեմ կարող չօգտագործել այս ամբիոնը, որպեսզի իմ ուղերձը հասցնեմ իմ սիրելի ծննդավայրի բնակիչներին, Գեղարքունիքի մարզի Վարդենիսի եւ Ճամբարակի շրջանի եւ հարակից շրջանների բնակիչներին։ Ես ուզում եմ, որ մենք նորից ուղղակի վերապրենք այս ամենը ու չհուսահատվենք, որովհետեւ մենք տեսել ենք այդ վայրագ վերաբերմունքը, մենք տեսել ենք մեր տների, մեր կարևոր օբյեկտների ռմբակոծությունները եւ մենք տեսել ենք, թե մեր դաշտերի վրա քանի արկեր են պայթել
ու հետո մենք այդ արկերի հետևանքները հավաքել ենք ու այդ դաշտերում ցորեն ենք ցանել, կարողացել ենք գոյատևել։ Ես ուզում եմ նաև այսպիսի մի բան հիշեցնել, երևի իմ տարիքի դպրոցական իմ ընկերները լավ կհիշեն, մենք երկար ժամանակ ինքնաթիռի ձայներից վախենում էինք, որովհետև անընդհատ նույնացնում էինք սովորական ինքնաթիռի ձայնը կործանիչների հետ։ Եվ հիմա, թեև այդ իրավիճակն է նորից մեր բնակավայրերում, բայց մենք չպիտի հուսահատվենք, չպիտի խուճապի մատնվենք, քանի որ մենք տեսել ենք նաև ազատագրումը, մենք հարվաճառ ազատագրում ենք տեսել, մենք հաղթանակը կերտել ենք հենց մեր համառությամբ, մեր պայքարի գնով։ Եվ ուզում եմ, որ մենք մնանք նույն տեղում, նույն վճռականությամբ, նույն հետևողականությամբ եւ նույն դուխով։ Ես չեմ ուզում, որ այսօր մեզ այս պատերազմը այնքանով վախեցնի, որ հանկարծ մենք մտածենք երբևէ մեր բնակավայրը փոխելու մասին։ Մենք պիտի մնանք ու պաշտպանենք Արցախի թիկունքը, հատկապես Արցախին հարակից բնակավայրերում։ Շնորհակալ եմ եւ ուզում եմ ուժ մաղթել մեր բանակին եւ միանշանակ վստահ հայտարարել, որ հաղթելու ենք։ Շնորհակալություն։ Հայկ Գոնջորյան։ Ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի խորհրդարան, սիրելի հայրենակիցներ, ասելիքը շատ է, ժամանակը քիչ, դրա համար ես կփորձեմ հնարավորինս հակիրճ խոսել մի քանի թեզերի շուրջ։ Պատերազմի հորձանուտը ստիպում է, որ մենք բոլորս ընկղմվենք առօրեական պատերազմի թելադրած ամենօրյա ռիթմի մեջ ու երբեմն անկախ մեզանից նաև կտրվենք այն ավելի մեծ հեռանկարից, որը մեր առջև բացվում է։ Ես առաջարկում եմ մի պահ հետ քաշվենք եւ ավելի մեծ պատմական հեռանկարով նայենք այն մարտահրավերին, որն այսօր կանգնած է մեր առջև։ Սիրելի հայրենակիցներ, առնվազն վերջին մի քանի 100 տարիների ընթացքում հայ ժողովուրդը մի քանի անգամ կանգնած է եղել էգզիստենցիալ գոյապահպանության վտանգի առջև։ Եվ ամեն անգամ հայ ժողովրդի պայքարի հաջողության, իսկ ավելի ցավալիորեն անհաջողությունների պատճառները եղել են իմ կարծիքով մի քանի կարևորագույն բաղադրիչների ժամանակյա բացակայության պատճառով։ Այն կարևոր բաղադրիչների, որոնք որ ձևավորում են այն բանաձևը, որով որ յուրաքանչյուր ազգ ձևակերպում եւ իրացնում է իր երկարաժամկետ էգզիստենցիալ անվտանգությունը։ Որոնք են այդ բաղադրիչները իմ կարծիքով։ Եղել է ժամանակ, որ մենք ունեցել ենք զինված ուժեր, բանակ, որը որ ռազմի դաշտում հաջողություն է գրանցել, բայց ցավոք սրտի մենք չենք ունեցել պատշաճ դիվանագիտություն, որը կկարողանա այդ հաղթանակը ձևակերպել արտաքին աշխարհում։ Եղել է ժամանակ, որ մենք ունեցել ենք հմուտ բանագնացներ արտաքին աշխարհում, սակայն ունեցել ենք թույլ ռազմական ներուժ, որպեսզի կարողանանք դաշտում պայքարել մեր ազատության եւ անկախության համար։ Եղել է ժամանակ, երբ որ մենք ունեցել ենք թեկուզ եւ ուժեղ բանակ, լավ բանագնացներ, սակայն ներսում ունեցել ենք վերնախավի խառնակցություններ, որը բերել է ներքին պառակտությունների եւ որն ի վերջո դարձել է սպառնալիք համազգային էգզիստենցիալ գոյության համար։ Եղել է ժամանակ, որ մենք նաեւ ունեցել ենք համազգային գիտակցության, համազգային միասնականության խնդիրներ, որոնք որ բերել են նորից մեր էգզիստենցիալ անվտանգության խոցելիությանը։ Եվ ահա իմ կարծիքով վերջին մի քանի 100 տարիներին, առնվազն վերջին 700 տարիների ընթացքում մենք առաջին անգամ այն պատմական սերունդն ենք, որը ձևավորել է եւ ունի այս բոլոր բաղադրիչները եւ որը որ կարողանում է ձևակերպել այդ ֆորմուլան։ Մենք ունենք բանակ, մարտունակ, մենք ունենք դիվանագիտություն եւ ինստիտուտներ, մենք ունենք այսօր կոնսոլիդացված քաղաքական վերնախավ եւ քաղաքական համակարգ եւ երեկվա քննարկումներն այդ դրա ամենավառ ապացույցն էին։ Մենք ունենք համազգային կուռ գիտակցություն եւ համազգային միասնականություն եւ առանց չափազանցնելու հայ ժողովուրդը
վերջին առնվազն 700 տարվա ընթացքում առաջին անգամ սեփական գոյապահպանության կռվի ժամանակ ունի այս բոլոր ֆորմուլաները, որոնք որ ձևակերպում են ազգի երկարաժամկետ անվտանգության բանաձևը։ Եվ ուրեմն մենք իրավունք չունենք պարտվելու։ Սիրելի զինվորներ, սիրելի սպաներ, դուք պարզապես այսօրվա Հայաստանը պահող զինվորներն ու սպաները չեք։ Դուք մեր հազարամյա երթի հաղթական շարունակողն եք։ Դուք այն երկաթե շերեփն եք, որի մասին ժամանակին խոսում էր Խրիման հայրիկը եւ որը չունեինք։ Սիրելի դիվանագետներ, դուք պարզապես այսօրվա դիվանագետները չեք։ Դուք այսօրվա Խրիմյան հայրիկներն եք, որոնք արդեն ունեն այդ երկաթե շերեփը, որը չունեին ժամանակին։ Սիրելի խորհրդարան, մենք պարզապես այսօրվա հերթական գումարման խորհրդարանը չենք։ Մենք այն խորհրդարանն ենք, որը դարեր շարունակ երազել է մեր քաղաքական վերնախավը եւ որը մենք չենք ունեցել, որը որ Հայաստանից մինչեւ Հնդկահայ Գաղու Ճահամիրյանների խմբակ պրպտում էին նոր դարերի արշալույսին, որ գտնեն այդ խորհրդարանը, որ ստեղծեն անկախ պետականությունում եւ որը չստացվեց։ Սիրելի քաղաքական այրեր եւ քաղաքական գործիչներ, դուք պարզապես այսօրվա քաղաքական գործիչները չեք։ Դուք նորից այդ հազարամյակների երթի մասնակիցն եք։ Այն երթի, որի ներկայացուցիչներից մեկը Հովսեփ Էմինը նույն նոր դարերի արշալույսին դեգերում էր ամբողջ աշխարհում փնտրելով այն բանաձևը, որը հնարավորություն կտար մեզ վերականգնել մեր պետականությունը եւ լուծել մեր ազգի երկարաժամկետ էգզիստենցիալ անվտանգության խնդիրը։ Ասել կուզեմ, որ այսօրվա կռիվը պարզապես այսօրվա կռիվը չէ։ Սա մեր հազարամյա երթի հաղթական հանգրվանն է։ Սա այն պատմական մոմենտումն է, որի ժամանակ մենք պիտի ձևակերպենք եւ ամրագրենք հայ ժողովրդի երկարաժամկետ էգզիստենցիալ անվտանգության հրամայականը։ Եվ դրա համար ես ուզում եմ ավարտել իմ խոսքը հանճարեղ հայի խոսքերով։ Մենք եկել ենք դարերից ու գնում ենք հաղթական դեպի դարերը նորից, դեպի վառվող ապագան։ Շնորհակալություն։ Նաիրա Զոհրաբյան։ Շնորհակալություն, հարգելի նախագահություն, խորհրդարան, հարգելի հայրենակիցներ, ես կրկին ուզում եմ օրակարգ բերել Արցախի ճանաչման խնդիրը։ Տեսեք, այսօր չկան բանակցություններ եւ վաղը վստահաբար բոլորս էլ հասկանում ենք, որ չեն լինելու բանակցություններ։ Ինչն էր մեզ կաշկանդում։ Մեզ կաշկանդում էր միջազգային հանրությունը։ Որ միջազգային հանրությունը, որ ինչ որ հեզաճկուն հայտարարություններ է անում, թե այն միջազգային հանրությունը, որ ես որպես պատգամավոր ապրիլյանի ժամանակ ավիրված ուրեմն զինվորների մարմինների վիդեոները եւ նկարները ցույց էի տալիս նրանց, հա, ակնկալելով գոնե մի քիչ ավելի հասցեական հայտարարություն, ապակի աչքերով նայում էին եւ ասում էին կներեք սուրճս հաշատ ցավալի է, ցավում ենք, բայց սուրճս սարում է։ Որ միջազգային հանրությանը, որ ցույց էինք տալիս, ներկայացնում էին կոնկրետ իրական փաստեր, թե ինչպես է, հա, Թուրքիան ուղղակիորեն սատարում Ադրբեջանին, նայեք նաեւ հիմա ամեն 3 րոպե մեկ Մևլութ Չաղուշօղլին իր Թվիթերյան էջում մի խայտարակ հայտարարություն է երկնում, որտեղ ուղղակիորեն խոսում է իրենց անմիջական մասնակցության եւ օժանդակության մասին Ադրբեջանին։ ՆԱՏՕ-ի ամենախոշոր բանակներից մեկի քաղաքական էլիտայի ներկայացուցիչը, բա ուր է այդ միջազգային հանրությունը։ Գիտեք ինչքան դժվար է եղել ինձ համար եվրոպական կառույցներում աշխատող պատգամավորի նայել ապրիլյանի զոհված զինվորի մոր հայացքին եւ հարցին, ասա խնդրում եմ, գոնե իմ երեխայի մարմինը չեն անարգել, նայել եւ ստել, ասել ոչ, չեն անարգել, նայել եւ ստել, որտեւ ես գիտեմ, որ այդ ցավով, այդ մայրը, այդ հայրը պիտի երկար տարիներ ապրեր։ Ես կարծում եմ, որ այսօր մեր բոլորի նաեւ բարոյական պարտքն է օրակարգ բերել, եթե կա անհրաժեշտություն, կազմակերպել խորհրդարանի փակ նիստ, քննարկել բոլոր այն արգումենտները, որը կարող է այսօր այս պահին մեզ կաշկանդել ճանաչելու Արցախի անկախությունը։ Ես կարծում եմ, դա մեր բարոյական պարտքն է, մենք դա պիտի անենք։ Ես ավելին համոզված եմ, որ դա զսպող
մեխանիզմ է լինելու։ Ինչ վերաբերում է միջազգային հանրությանը, ապա այստեղ կարծում եմ երկու կարծիք լինել չի կարող։ Մենք մեր ձեռքերով ենք միշտ եղել եւ մեր հույսը մշտապես պիտի դնենք մեր վրա։ Ցավոք սրտի այսօր նաեւ ՆԱՏՕ-ի խոշորագույն բանակների հետ ուղղակի առճակատման պայմաններում։ Շնորհակալություն։ Աղարշակ Հակոբյան, մինչ գործընկերը կմոտենա, ասեմ, որ բացի լուսատախտակում վրա երևացած պատգամավորներից, բացի նրանցից ում անունները կային, նաև 3 գործընկեր են գրանցվել, չի արտացոլվել անուններ լուսատախտակին։ Համեցեք, պարոն Հակոբյան։ Շնորհակալություն։ Հարգելի նախագահ, հարգելի գործընկերներ, Երևանից զինկոմիսարիատները բազմամարդ են եւ սպասարկող անձնակազմը չի հասցնում հերթագրել բոլոր ցանկացողներին, ովքեր ցանկանում են մեկնել առաջնագից ռազմաճակատ, որովհետև իրավաբանը մոռացել է, որ ինքը իրավաբան է, երգիչը մոռացել է, որ ինքը երգիչ է, մեր բոլոր մասնագիտությունների տեր մարդիկ մոռացել են իրենց մասնագիտությունը եւ դարձել են զինվոր պատրաստ գնալու առաջնագից եւ կանգնելու ժամկետային զինծառայողների կողքին։ Ադրբեջանը ուզում է հաղթել մի ժողովրդի, մի պետության, որը 30 տարի առաջ գրեթե անհնարին իրավիճակում տարավ անվիճելի հաղթանակ։ Ադրբեջանը պատերազմում է մի հասարակության դեմ, որը ժողովրդավարության կրողն է եւ որը արդեն ապացուցել է իր հաղթանակը ժողովրդավարությամբ իր հաղթանակը։ Եվ ես ուզում եմ նշել, որ սա ժողովրդավարության եւ դիկտատուրայի պատերազմ է եւ քաղաքակիրթ աշխարհը պետք է իր գնահատականը հնչեցնի նաեւ այս կոնտեքստում, որովհետեւ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը լինելով քաղաքակիրթ աշխարհի մի մաս պատերազմում են մի երկրի եւ մի ժողովրդի հետ, ով ոչ մի աղերս չունի միջազգային պայմանագրերում ստանձնած իր պարտավորությունների հետ։ Այս կռիվը հարգելի հայրենակիցներ, գիծ հարազատներ, վճռելու է մեր հազարամյա ապրելու ապագան։ Եվ ես ուզում եմ նշել, որ սա այն ամենակարևոր հանգրվանն է, որից հետո մենք պետք է սկսենք նորից։ Աստված պահապան մեր երկրին, մեր ժողովրդին եւ մեր փառապանծ բանակին։ Շնորհակալություն։ Ռուստամ Բաքոյան։ Իմ սիրելի հայր, մենք եզդիներս ու հայերս երկու ազգ ենք, բայց մի ժողովուրդ։ Եզդիական համայնքը մշտապես կանգնած է եղել եւ հիմա էլ կանգնած է հայ ժողովրդի կողքին։ Այսօր էլ ցավոք ունենք եզդի երկու զինվորներ, ովքեր վնասվածք են ստացել, վիրավորվել են, մեկը ծանր վիճակում է, մյուսը միջին ծանրության։ Այս պահին ուզում եմ մի շատ կարևոր հայտարարություն անել։ Երեկ երեկոյան եզդիական ակնալճի սրբատեղիում մենք եզդիներով եզդիական ջոկատ ենք հիմնել, ձևավորել եւ պատրաստ ենք այսօր եզդիական ջոկատով մեկնել Արցախ, պաշտպանելու մեր ընդհանուր սահմանը։ Ինչպես դա արեցին ապրիլյան քառօրյա պատերազմի ժամանակ եւ այդ հողը Թեմուրի, Քյարամի, Սիդարի, Համլետի, Բորիսի արյունով է սրբագործվել։ Եվ մենք եզդիներս թույլ չենք տա, որ երբևէ այստեղ թշնամիներ հայտնվեն։ Մենք այս հողի համար պայքարել ենք մեր արյան գնով։ Եվ
Հիմա էլ պատրաստ ենք պայքարելու եւ հիմա սահմանին եզդի զինվորները կանգնած են իրենց հայ զինվոր եղբայրների հետ պայքարում կռվում են մեր ընդհանուր թշնամու դեմ։ Պետք է նաև արձանագրեմ, որ երեկվանից բազմաթիվ եզդիներ արդեն չեն սպասել ձևավորվող եզդիական ջոկատին եւ հիմա արդեն Արցախում են։ Մենք մեր կյանքի գնով պայքարել ենք Սարդարապատում, Բաշապարանում, Արցախյան պատերազմում, որի ժամանակ տվել ենք 40 զոհ, ապրիլյան քառորձյա պատերազմի ժամանակ տվել ենք Քյարամին, Բորիսին, Սիդարին, Թեմուրին, Համլետին եւ հիմա էլ ոչ մի քայլ հետ չենք անելու։ Մեր դեմքը ուղղված է միայն դեպի Արցախ։ Մենք երկրորդ այլ ճանապարհ չունենք եւ միշտ եղել ենք իրար կողքի եւ հիմա էլ եւս մի անգամ ապացուցում ենք մեր իսկապես եղբայրությունը եւ մեր բարեկամությունը անդավաճան է։ Մենք հիմա միասնական, ավելի քան միասնական պետք է պայքարենք։ Մենք մեր Արցախում պետք է անվտանգության գոտին ընդլայնենք։ Մեր միակ ճանապարհը մեր անվտանգությունը անվտանգության գոտին ընդլայնելն է։ Սրա մասին պետք է թշնամին իմանա։ Ի տարբերություն Ադրբեջանի, որ իր ազգային փոքրամասնություններին ստիպելով մղում է առաջնագիրձ եւ իրենց կորուստների 70%-ը ազգային փոքրամասնություններն են, թալիշներն են, լեզգիներն են եւ մյուսներն են, մենք Հայաստանում ինքնակամ ցանկանում ենք պաշտպանել մեր ընդհանուր սուրբ հողը, մեր հայրենիքը։ Ամեն մի սանտիմը նաև մեզ եզդիներիս համար սուրբ է ու թանկ։ Իմ սիրելի զինվորներ ու սպաներ, ես ձեր ցավը տանեմ։ Մենք ձեր կողքին ենք, դուք ուժեղ եք, մենք ուժեղ ենք, հաղթելու ենք ու հիմա հաղթում ենք։ Շնորհակալ եմ։ Շիրակ Թորոսյան։ Սիրելի հայրենակիցներ, հերթական անգամ, բայց այս անգամ հիմնավորապես մենք ապացուցեցինք, որ իրականում Ադրբեջան պետություն գոյություն չունի։ Իրականում այդ պետություն կոչեցյալը Թուրքիայի խամաճիկն է, բուտաֆորիան է, Թուրքիայի խրտվիլակն է։ Եվ այսօր Թուրքիան արդեն բացահայտելով իր դեմքը պատերազմ սկսեց ուղղակիորեն Հայաստանի դեմ։ Նախկինում այդ պատերազմները լինում էին անուղղակի, այսօր ուղղակիորեն։ Եվ ուղիղ 100 տարի առաջվա պատերազմը, հիշեցնեմ 1920 թվականի սեպտեմբերի վերջին Թուրքիան նորից էր սանձազերծել պատերազմ Հայաստանի դեմ, որը Հայաստանի առաջին հանրապետության համար եղավ ճակատագրական, այսօր նորից է սանձազերծել պատերազմ եւ ուզում է առաջ մղել իր պանթուրքիստական ծրագրերը։ Ուզում եմ, որ այս ամենը հասանելի լինի միջազգային հանրությանը եւ կարծում եմ, որ այս հանգամանքը առնվազն պետք է մտահոգի միջազգային հանրությանը։ Սիրելի բարեկամներ, Թուրքիան նորից սրել է յաթաղանը եւ առաջին գիծ է քաշել իր ասկյարներին։ Մուշեղ Գալշոյանը, ով որ եղել է Սասունցի Եղեռնապուրց գաղթականի զավակ, տալիս էր ասկյարի եւ զինվորի էական տարբերությունը։ Գալշոյանն ասում էր ասկյարը մարդ կսպանե, զինվորը հող կպահե։ Գալշոյանը նաեւ ասում էր հողի կորուստը անդարձ կորուստ չէ, մարդու կորուստն է անդարձ կորուստ։ Մենք Արցախյան ազատամարտում ապացուցեցինք, որ կարողանում ենք վերադարձնել
մեր կորսված հողը, քանի դեռ կա ապրում է շնչում է հայը։ Այդպես մենք կվերադարձնենք Գանձակը, այդպես կվերադարձնենք հայոց արևելից կողմերի հողերը, այդպես կվերադարձնենք Նախիջևանը, այդպես կվերադարձնենք Սուրբ Լեռը։ Մարդու կորուստն է անդարձ կորուստ, այո։ Այսօր մենք տալիս ենք զոհեր, ես այս ամբողջ իրողությունների ամենաողբերգական կետը սա է։ Զոհվում են մեր լավագույն երիտասարդները, յուրաքանչյուրը մեկ ընտանիքի հույսու հենակ։ Սակայն ուզում եմ իմ խոսքը ավարտել մի շատ լավ ինձ համար հաճելի տեղեկությամբ, սիրելի հայրենակիցներ, ստացանք տեղեկություն իմ սիրելի ջավախքից, որ երիտասարդությունը համախմբված ընդվզում կեցվածքով ցուցակագրվում է եւ պատրաստ է մեկնել Արցախ իր հայրենակիցների կռիվը առաջ մղելու։ Շնորհակալություն։ Միքայել Զոլյան։ Շնորհակալություն, պարոն նախագահ։ Այսօր դժվար օր են մեր բոլորիս համար, սիրելի հայրենակիցներ, բայց ես համոզված եմ, որ մենք այս փորձությունից դուրս ենք գալու հաղթանակած։ Մենք հաղթելու ենք, քանի որ մենք պաշտպանում ենք մեր ազատությունը, մեր անկախությունը, մեր ապագան։ Իսկ մեր հակառակորդը պաշտպանում է Ալիևների կլանի գողացված միլիոնները, թանկարժեք դղյակները, օֆշորային հաշիվները։ Մենք հաղթելու ենք, քանի որ մենք ազատ ենք, մենք ազնիվ ենք եւ մենք միասնական ենք։ Իսկ Ալիևի ռեժիմի թուլությունն այնն է, որ այն կառուցված է բռնության, կոռուպցիայի, ստի եւ կեղծիքի վրա, եւ այն չի վայելում իր իսկ քաղաքացիների վստահությունը։ Եվ ահա այդ պատճառով ես կասկած չունեմ, որ մենք հաղթելու ենք եւ շատ ուրիշ պատճառներով, որոնց մասին այստեղ խոսվեց։ Սիրելի հայրենակիցներ, այս պահին մեզ պետք է համախմբվել եւ միասին անցնել այս ծանր փորձության միջով։ Շատ կարեւոր է պահպանել հանգստություն, չտրվել էմոցիաներին, ավելորդ հուզականությունը կարող է միայն խանգարել։ Օրինակ, պետք է խուսափել չմտածված գործողություններից, ասենք, սոցիալական ցանցերում չճշտված տեղեկատվություն տարածելուց, կամ պետք է շարունակել շատ ուշադիր եւ կարգապահ կերպով պահպանել կարանտինային կանոնները։ Մենք պետք է լինենք հանգիստ, զուսպ եւ հավասարակշռված, ամեն մեկս անենք մեր գործը, ամուր թիկունք լինենք մեր բանակի համար։ Այո, հեշտ չլինելու, բայց ես կասկած չունեմ, որ այս ամենից մենք դուրս ենք գալու ավելի ուժեղ, ավելի միասնական, ավելի ազատ եւ ավելի համերաշխ։ Կասկած չունեմ, որ հաղթելու ենք։ Կեցցե Հայաստանը, կեցցե Արցախը, կեցցե մեր ազատությունը պաշտպանող մեր բանակը։ Հաղթելու ենք։ Շնորհակալություն, պարոն Զոլյան։ Հարգելի գործընկերներ, ելույթներն ըստ էության ավարտվեցին, որպես հիմնական զեկուցող ես թերևս ձեռնպահ կմնամ եզրափակիչ ելույթից, համարեք բոլոր հնչեցրած ելույթները եւ այդ ելույթների հանրագումարը որպես եզրափակիչ ելույթ եւ բոլորի միասնական դիրքորոշման արտահայտում եւ այժմ պետք է քվեարկենք։ Եվ այսպես քվեարկության է դրվում 2020 թվականի սեպտեմբերի 27-ին Արցախի Հանրապետության դեմ Ադրբեջանի սանձազերծած ռազմական ագրեսիան դատապարտելու վերաբերյալ Ազգային ժողովի հայտարարություն նախագիծն ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 118, դեմ 0, ձեռնպահ 0 որոշումն ընդունվել է։ Շնորհակալություն հարգելի գործընկերներ, նիստն ավարտված է։